Բարև սիրելի ռադիոլսող բարեկամներ, բարի երեկո։ Ռադիոհայի եթերում աչքից աննկատ հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Արմինե Կիրակոսյանն է ձեզ հետ, հաղորդման հեղինակը եւ ձեր այս րոպեների մշտական ուղեկիցը։ Այսօրվա մեր զրույցի թեման այնքան արդիական է, այնքան հաճախ խոսվելիք, որ անհնար է պատկերացնել գեթ մեկին, որ օրվա մեջ մի քանի անգամ գոնե չարտասանի այդ բառը։ Երջանկություն։ Չկա մեկը, որ երջանկություն չկամենա, սակայն չգիտենալով նրա տեղը անվերջ անիմաստ նա տատանվում է, որոնում, փնտրում ու մինչև վերջը լստակ չի կարողանում հասկանալ, թե ի վերջո ինչն է իրական ու ամբողջական երջանկությունը։ Մեծ մտածում է, թե երջանկությունը զվարճությունների մեջ է, եւ երբ հասնում է դրան, հասկանում է, որ ոչ, սխալ է եղել իր ենթադրությունը, ու փորձում է դրամ դիզել, մտածելով, թե դրամ ունենալու մեջ կարող է լինել երջանկությունը։ Եվ երբ ճաշակում է անհրաժեշտ աշխատանքի արդյունքն ու հարստանում, նորից հասկանում է, որ դրամ ունենալն էլ չէ իրական երջանկությունը եւ փորձում է հասնել իշխանության։ Իսկ իշխանության հասնելով նա հանգստի փոխարեն գտնում է թշնամիներից ակնկալվող վտանգներ ու սուտ բարեկամների որոգայթներ, այն իբրև անտանելի դարձած բեռ թողնում է ու փորձում է մի ուրիշ տեղ փնտրել երջանկությունը, բաղձալի ու ցանկալի։ Մի բան, որ այնքան անհասկանալի է հասկանալ, ինչ է, ուր է, ինչքան է, ու թե ինչպիսին է նա։ Եվ ինչպես ծովի մեջ ընկածն է շարունակ այս ու այն կողմ գցում ձեռքը փրկություն ձգտելով, այդպես էլ մարդը, այդպես էլ մենք դիմում ենք ամեն բանի, թերևս հուսալով, թե մեր բաղձանքը կկատարվի։ Սակայն վստահաբար անիմաստ է մշտապես ձգտել ու մնալ մշտական անիմաստ փնտրտուքների մեջ ու շարունակել ապրել անվերջանալի հիասթափություններ։ Մենք շարունակվող փնտրտուքների արդյունքում միևնույն է մեր սրտի հանգստությունը չենք գտնում, չհասկանալով, որ երջանկությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ մտքի ու ցանկությունների հանդարտություն, ուրիշ ոչինչի մեջ չէ երջանկության զգացողությունը, եթե ոչ իմաստության ու առաքինության։ Եվ մարդ պիտի հենց դա փնտրի ու ջանա գտնել, իմաստություն եւ առաքինություն, որը պիտի բերի խաղաղության, հոգու հանդարտության եւ այդպիսով իրական, բնական երջանկության։ Մարդու համար բնական է երջանկություն որոնելը, փնտրելը, ձգտելը երջանկության։ Այդ պատճառով մանուկներն անգամ երբ սկսում են նոր քայլել, բնածին մի ուրախությամբ ցանկանում են անդադար շրջել, որպեսզի կարողանան որևէ տեղ երջանկություն գտնել։ Խաղալիս վեր են ոստվոստում, կարծես թե այնտեղ է բնակված այն։ Ձեռքը երկարում են մի կերպ վերցնելու այն, ինչ տեսնում են, մանավանդ երբ դրան հասանելի չեն լինում, կարծելով, թե հենց դա է իրենց այնքան ուզածը։ Սակայն երբ ստանում են այդ նույն պահին էլ դեն են նետում ու շարունակում որոնել։ Քիչ ավելի մեծանալով մանուկները հետամուտ են լինում իմանալ այն, ինչ մեծերն են խոսում, որովհետև նրանց թվում է, թե նրանք զրուցում են մի բանի մասին, որտեղ կարող է թաքնված լինել իրենց ուզածը, այլ կերպ ասած, երջանկությունը։ Ժան-Ժակ Ռուսոն ասել է. «Երջանիկ լինելու արվեստն այն բանի գիտակցությունն է, որ երջանկությունը քո ձեռքերում է»։ Իսկ ֆրանսիացի փիլիսոփա Դենի Դիդրոն կարծում է, որ ամենաերջանիկ մարդը նա է, ով երջանկություն է պարգևում մեծ թվով մարդկանց։ Այսպես հասնում ենք հասուն տարիքի, հասնում ենք ծերության ու այնժամ հասկանում, որ այդպես էլ չգտանք իսկական երջանկությունը, չհասկանալով միաժամանակ, որ մենք պարզապես կորցրել ենք մեր ժամանակը երջանիկ լինելու, երջանկությունը վայելելու, կորցրել ենք, քանի որ չենք փորձել անդրադառնալ, որ ունեինք երջանիկ լինելու գիտակցությունը, որ պիտի փորձեինք հասկանալ ու որդեգրել դա։ Մնա, էլի մնա ինձ հետ,
մարմնիս վրա, ձեռքերիս մեջ, թևատարած, բավարարված, խենթ ու խելառ ու հևասպառ, մնա սիրով ու նվաղած և գիշերով ցանկապատված, սրտիս վրա առանց ամոթ մնա կրքոտ, մերկ համարյա, այդպես մնա չհագեցած, կյանքիս վրա ձեռքս սեղմած, կիսախռիվ, մարմնակործան, հեզ, անխռով ու ինքնիշխան, այստեղ մնա, բար, մի ասա, հրճվիր ցնծա մաշկիս վրա, հույսի գրկում ու գիշերվա, մինչև դրսում լույսը բացվեր, իմ սեր, իմ սեր։ Ինչպիսի անչափելի երջանկություն կա Շառլ Ազնավուրի այս բառերի մեջ, ինչ անհասանելի ու հզոր ուժ կա նրա մեջ լինել երջանիկ ու երջանկացնել։ Ես կարծում եմ, թե երջանիկ լինելու համար մենք նախ պիտի ունենանք այդ գիտակցությունը, երջանիկ լինել կարողանալու գիտակցությունը։ Իսկ դա միաժամանակ բարդ է ու նույնքան պարզ, կարողանալ լինել երջանիկ, զգալ ինքն իրեն երջանիկ, իսկ դա ամենամեծ երջանկությունն է արդեն, և դա հնարավոր է։ Երջանիկ կարելի է լինել անգամ տառապանքի մեջ։ Տարօրինակ զուգակցում է անշուշտ այս երկու բառերի իմաստների և առավել կողք կողքի լինելու իրողությունը։ Ինչպես մարդկային սրտի մեջ սեղմել այս երկու էապես տարբեր ու բնությամբ անհաշտ հոգեվիճակները։ Տառապանքը ցավ է, սրտի պրկում, երբեմն ճմլում, հաճախ բեկում։ Ոչ ոք չի ուզում տեղ տալ նրան իր կյանքի, իր սրտի մեջ։ Ինչպես կրակը չի հանդուրժում ջուրը, ինչպես ոսկին չի հանդուրժում ժանգը, այնպես էլ մարդը իր բնութենական տրամադրությամբ տառապանքն է մերժում։ Նույնիսկ Հիսուս Աստվածորդին, մարդու ցավն իր ցավով խորտակող խաչյալը, խաչելությունից առաջ Գեթսեմանի առանձնության հոգեխռով պահին բացականչեց. Տեր, անցոզ այս բաժակին են։ Տեր, հեռացրու այս բաժակն ինձանից։ Ոչ ոք կուզե ինքնաբուխ ու անձնական տառապանք ունենալ իր կյանքի մեջ։ Հակառակ այս ակմբախ ու անառարկելի ճշմարտության ես հավատում եմ, թե տառապանքը երջանկություն կարող է լինել։ Այն պարագային, երբ տառապանքն այդ հանձն է առնվում մարդուն օգնելու համար, մանկանը փրկելու համար, մոր արցունքները չորացնելուն, սիրելիից ժպիտ նվիրելուն և ի խաղաղություն ընտանիքիդ։ Խաչ է այլևս անունն այդ տառապանքի։ Խաչի տառապանքը հանցանքի կամ խղճի խայթի դառն զգացումը չէ բնավ։ Դա սիրո պտղավորումն է, հումանիշը սիրո, գրավական է նրա ճշմարտության, իսեր կյանքի, հանուն Աստուծո, հոգուտ մարդկանց, վասն հայրենիքի, վասն ազգի հանձն առնված տառապանքը մարդու ինքնաբյուրեղացումի գաղտնի ուժն ունի իր մեջ, ինչպես կրակը ոսկու համար։ Երբ հիվանդը մեծ ցավ ունի ու չի կարող դիմանալ այդ ցավերին, տառապում է։ Երբ նույն հիվանդանոցի մեջ հիվանդապահուհին ականատեսն է հիվանդի անտանելի ցավերի, տառապում է դարձյալ։ Սակայն երբ հիվանդապահուհու տառապանքի արդյունքում հանկարծ հիվանդի դեմքին շողում է ցավից ձերբազատվածի ժպիտը, այդ պարագային հիվանդապահուհու տառապանքը դառնում է յուրովի երջանկություն։ Տառապանքի այս կամավոր և գիտակցական կրումը անկարելի է առանց սիրո և առանց պարտականության զգացումի։ Սիրուց ճառագող կյանքի բնական շառավիղներից է պարտականության ներքին մղումը և նրան հետևող ծառայության ընթացքը։ Պարտականության զգացումը մեզ մղում է տառապանքի ճանապարհն ընտրելուն։ Մենք տառապում ենք հոժարակամ, գիտակցելով ու անդրադառնալով այդ տառապանքի կարևորությունը։ Գերմանացի հռչակավոր փիլիսոփա Կանտը պարտականության ներքին ձայնը համարում է բարոյական բնածին օրենք։ Երկու բան են գրավում միտքս հարաճուն հիացումով ու պատկառանքով. աստղազարդ երկինքը գլխիս վերև և բարոյական օրենքը հոգուս մեջ, որն է պարտականության ձայնը։ Իսկ պարտականության գիտակցումը չի կարող չզուգակցվել տառապանքի հետ։ Տառապանքի
երջանկության համար, երջանկության մեջ։ Ցավում է, ասաց սիրտը, կմոռանաս հանգստացրեց ժամանակը, բայց ամեն անգամ ես կվերադառնամ, քմծիծաղ տվեց հիշողությունը։ Մարդիկ ուզում են ամեն բան փոխել և միաժամանակ ուզում են, որ ամեն բան մնա նույնը, այնպիսին, ինչպիսին կա, ասում է ժամանակակից մեծ գրող Պաոլո Կոելյոն։ Հանդիպեցին մի օր սերը և ընկերությունը։ Սերը թերահավատորեն ժպտաց ու հարցրեց, թե ինչի համար ես դու, եթե կամ ես։ Ընկերությունը մի պահ լռեց ու կիսաժպիտ կարծես ինքն իրեն մրմնջաց, որպեսզի ժպիտներ թողեմ այնտեղ, որտեղ դու արցունքներ ես ցանում։ Անկյունում եմ ես ու նայում եմ քեզ հոնքերի տակից, իսկ դու լարվում ես, շարժվում անհանգիստ, նրա հայացքը փաղաքշում է քեզ, իսկ քո պահվածքը ասում է դեմ չես։ Ես մի կողմ քաշված չեմ ասում ոչինչ, բայց նկատում եմ ամեն բան։ Ես մի կողմ քաշված, լուռ զսպում եմ ինձ, ավարտը միշտ էլ տխուր է մի քիչ։ Նա տնտղում է քեզ, կրքոտ, ուշադիր, դու խրախուսում, ժպտում սիրալիր։ Նա քեզ է նայում, ժպտում աներես, իսկ դու ափսոսում, որ կողքիդ եմ ես։ Ես մի կողմ քաշված չեմ ասում ոչինչ, բայց նկատում եմ ձեր հնարքները։ Ես մի կողմ քաշված թաքցնել եմ փորձում հոգիս ծվատող մութ կասկածները, նա դիտում է քեզ գողունի, թաքուն, դու զրուցում ես ավելի հանդուգն, հմտորեն այնպես նա սեր է խաղում, դու արփենում ես, քահ ծիծաղում։ Ես մի կողմ քաշված չեմ ասում ոչինչ, բայց սիրտս լուռ արտասվում է։ Ես մի կողմ քաշված խմում եմ մռայլ, իմ սերը արդեն ուրիշ գրկում է։ Եթե ինձ տրվեր լոկ մեկ ժամվա կյանք և երբեք ավել, կուզեի ապրել անկողնուտ խորշում։ Դու կվանեիր թե վախ, թե սոսկում, հակված քո կյանքի զարկերի վրա, ես կպահեի իմ սրտի խորքում և ցուրտ հողի տակ մի քիչ բոց կրակ, պոկված քո հոգուց։ Եթե ինձ տրվեր լոկ մեկ ժամվա կյանք և երբեք ավել, կուզեի ապրել սիրո անկողնում, երբ օրն է բացվում, որ ասեի լոկ սիրո բառ ու խոհ, և չունենայի մտածում ու խոհ, թե մեկը ինձնից հետո կտեսնի ժպիտդ ու քեզ կգրկի գաղտնի, և մի համբույրում խաղաղված մարմնով և բույր կասկածից վերացած հոգով իմ քունը կրկին կբանար լույսին տանող իմ ուղին։ Շառլ Ազնավուր, հռչակավոր մարդ, որ կարողանում է երջանիկ լինել, մարդ կարողանում է երջանկացնել արդեն 50-60 տարիներ։ Շառլ Ազնավուրի այս խոհերով էլ ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, աչքից աննկատը։ Ես ավարտում եմ այն թողելով ձեզ ձեր խոհերի հետ, ձեր երազանքների հետ, ձեր երջանկության ու ձեր սիրո հետ, ակնկալելով, որ կհանդիպենք կրկին հաջորդ շաբաթ նույն ժամին։ Ձեզ հետ էր Արմինե Կիրակոսյանը։